Tehazırlıcan arzana bürütümle görevliyiz. Kırnice, Övel Depum, Madasyanı, Tuyleta ve Mekanik Hakan Sıha, Yev Tehazırlıcan'ı tıva görevli boş de 27.07.2010 tıva, ayrı 28.07.2010 tıva. Ujok kovma, Anadarnum er ais arzanagrutyan yev gtnum e vor hniki megnavanutyuna parzabanumner an himnen u havar chen meshnchu inchu kani vor ilaganu naman hastatogh chi tsevaketvel depki vayru dra Masin'e vakayum artık haydi Hovhannisyan'ı tutmunke vore zataranum haydararez vore inke çigidince tegazanutyuna vore kütyakan gortzoguçan hozmu tasyekum artakan henaketum çi masnaktsen voz bi pastatov çi storagrel şanışanakum evor ireo kütice eti tevo vetrele mekoreto նկարել այս կերտ արձանագրությունը եւ ավտոմատաբար պարզելով որ օր ամսի 28-ն է մոռացել է որ պետք է հետին դրով դներ ամսատիվը եւ ինչպես իրականում կա այդպես է նշել է 28-07 դատանի ուշադրությանն եմ հրավիրում նաեւ այն փաստի վրա որ 28-07-2010-ի Dekki vayri arzanagrutyan masin kan mi şak ay hastalıktır. Orinak
Zaten bışkakan yezrakatçıyan meçenle şunun aç nüyün amsatıyla. Tenici varasumneri meçenle şunun nüyün amsatıyla. Nişan korsa gitakan yezrakatçıyan meçenle şunun. Ye, asel vur, çenekate çiğkan, mekanikakan sıkhalır, mesamar sağ anıtunneri. Zaten iyi uşadırıcımla melavirun mi, şat karevor pasti vera, որի մասին հայտնել եմ դեռ 2011 թվականի դատականությունների ընթացքում։ Քննիչը անհերատեսորեն մեզ ներկայացնում է հետևյալ փաստը, որ Արտակ Նազարյանը ստացել էր 4 բամբշկատու 120 բամբուշտով, բամբշկատու, պահունը, պահունը, մագազին, 120 բամբուշտով 3000 գրավել էին հենակետի բլինդաժից և մեկը, այսպես ասենք, դեպքի վայրից, գեղ դեպքի վայրից, և նույն տեղում քնիչը պարզել էր, որ Արտակ Նազարյանի զենքի բոլոր 30 բամբուշները իրենց տեղում են, ոչ մեկը վնասված չի, ոչ մեկը չանը, այսինքն քնիչը Terevez ikinler cihaz kanalı. Hakası meyine yev apatutun. Ve Artak Nazaryan'ı çeyir kalı. İngilaz pandiyine. Kani vur. Nela bollur bakmışlara devum et. Aveli. Ni pokerans. Kınıçın okunacağına galis mekal kınıç. Markaryan azganunu. Nami. Hancarek pasta tuhta zirvakir bum. Vurtir. Պաշտոնական դիրքի ճանաչումով իր վրա է վերցնում դատա ձգաբան հորձակետի պարտականությունները և հայտարարում, որ մարդական հենակետի ոչ մի զենքից դեպքի օրը կրախված չի եղել։ Ավելին նա շատ է օգնել ուժող կողմին, քանի որ մենք չենք հավատում նրան որպես ձգաբանի, բայց նա հաշվել է բոլոր բամբուշները, զինծառայողների Եվ եկել հետևության, ոզվու 12 մարտական հենակետում ծառայող բոլոր զինվորների և կապիտան Մանուկյանի զենքերը տեղում են, փամփուշները տեղում են, ոչ մեկի զենքից կրակված չի, ոչ մեկի փամփուշները չեն պակասում, այսինքն միանշանակ Քնիչ Մարգարյանը և Քնիչ Մադացյանը Հայտարարում եմ, որ Արտակ Նազարյանի սպանել են մեկ, երկրորդ սպանությունը կատարվել է ոչ մարտական հենակետի ծառայողների կողմից, այլ դրսից եկած հանցագործ մարտասպանների կողմից։ Սա միանշանակ է, և սրա վերաբերյալ այլ կարծիք մենք մինչ օրը չենք լսել և կարծում ենք չենք էլ կարող լսել։ Եվ ամենահետաքրքիրը նա է, որ այս հաստի վերաբերյալ մինչ օրս նախագահական մարմինը ոչ մի տեսակ հետ չի արտահայտել։ Եվ ծիծաղելի է, մենք մեղադրում ենք նախագահական մարմնին տասնյակ հարյուրավոր անօրինականությունների մեջ, իսկ նախագահական մարմինը ընդամենը փորձում է պաշտպանվել մի փաստից, դա դեպքի վայրի զնության նորվան մասին արձանագրությունն է, ոչ թե 28-ին է եղել, այլ 27-ին, չնայած նույնիսկ դա հավատքին է շնչում, որովհետև հաստատուտը կեղծ է, ընտերականները ճանաչվել են կեղծևով, կազմել է կեղծ արձանագրություն, կատարվել է հանցագործություն, նաև այս առումով։ Եկեք տեսնենք, թե ինչ է արել քննիչ Լեպետրոսյանը։ Հասկանալով, որ դեպքի վայրի հարցը շատ կասկածելի է, քանի որ մենք ունենք փաստաթղթեր, տասնյակին հասնող փաստաթղթեր այն մասին, որ Նազարյանի սպանել են Խրամատում, քննիչ Պետրոսյանը որոշում է գնալ դեպքի վար և տեղազնության իմիտացիան է։ Գնում է Ժայռաբեկորի մոտ,
Եվ արտանագրում որ ինքը իբր եկեք տեսեք հայտնաբերել է քարի վրա աննանման հետքեր։ Ինչ է պարտավոր անել Քրմիչ Պետրոսյանը։ Առաջին, նա պետք է քերել պատետավորել աննանման հետքերը, կայացնել որոշում և պատետավորված և գնքված վիճակում հետքերն ուղարկել փորձագետին, պարզելու համար արդյոք տալ այլյան հետքերը, մարդու են պատկանում թե ոչ, եթե մարդու ենք պատկանում ապա որ խմբի հետքերը, եթե խմբը հնարավոր է պարզել, ապա կարող են պատկանել Հանգուցյան Նազարյանին թե ոչ։ Այդ բոլորը Քրիչ Պետրոսյանը չի կատարում։ Քրիչ Պետրոսյանը ընդամենը կատարում է պաշտոնական դիրքի չարաշահում պաշտոնական կեղծիք, փորձելով խաբել օրենքը, խաբել մեզ բուժող կողմին և կողմերին ընդհանրապես, թե իբր թե ինքը Արյան հետքերը հայտնաբերել քարի վրա, իբր թե Ժայռաբեկորի մոտ է տեղի ունեցել սպանությունը։ Սա ահագու անօրինականություն է, ինչի կային կարծիքով դրա համար պետք է պատասխանատվություն կրի նշված Քրմիչ Լ. Պետրոսյանը։ Դատարանին հայտնեմ, որ ապացույցների զնության ժամանակ բուժող կողմի ուշադրությունը կենտրոնացավ այն փաստի վրա, որ Արտակ Նազարյանի զինվորական համազգեստի վերնամասի թիկունքի հատվածում կային աննանման հետքեր, իսկ տապատի մասում որևէ աննանման հետ չկա։ Կարծում եմ փորձագետ կամ մասնագետ լինել այդ չէ, որպեսզի հասկանանք, որ այն դիրքը, որում նստած էր, որում նստեցրել էին Նազարյանին հետքի վայրում, եթե Նազարյանը մահանար այդ դիպքում, ուրեմն ամբողջ տապատը պետք է հարման մեջ և ներքնա վարդիկը պետք է թաղված լիներ Արյան մեջ, այլ տարբերակ չկա, այլ տարբերակ չկա, նաև հաշվի առնելով այն փաստը, որ ինչպես դատաբժիշտն է նշում, Նազարյանի որովանի խորհրդում Արյուն չի հայտնաբերվել, Նազարյանի ստամոքսում Արյուն չի հայտնաբերվել, իսկ մենք հիմա պարզենք այն դիրքը, որը ներկայացնում է մեզ նախագահական մարմինը, թույլ չի տալիս կարծել, որ դա հնարավոր է, որովհետև նստած վիճակում կրակելուց հետո Արյունը չէր կարող ամբողջապես դուրս գալ գլխի գագաթնային շրջանից, նրա մեծ մասը, ոչ թե մի մասը, այլ մեծ մասը պետք է ծորեր ներկել և շնչափողով հասնել միջև ստամոք։ Այսինքն մենք պարզորոշ տեսնում ենք, որ Արտակ Նազարյանի դիակը տեղափոխված է, դեպքի վայրը կեղծը իրականությանը չհամապատասխանող։ Դա տեսնում ենք և Արտակ Նազարյանի հագուստից, և դեպքի վայրից։ Դա տեսնում ենք նաև մեկ այլ անուղակի փաստից։ Փորձագետին, դատաբժշկական փորձակնություն ուղարկելով Նազարյանի դիակը, Քրմիչը չի ցանկացել հարց տալ դատաբժշկին, կան արդյոք փաստեր վկայող այն մասին, որ Նազարյանի դիակը տեղափոխվել է կամ տեղաշարժվել է։ Նա չի տալիս այս հարցը, քաջ իմանալով, որ Նազարյանը Ժայռաբեկորի մոտ չի սպանվել։ Բնականաբար դատաբժիշկներ չստանալով այդ հարցը, չի տալիս այդ հարցի պատասխանը։ Այդ հարցի պատասխանը չի տալիս դատաբժիշկը նաև համալի փորձակնության ժամանակ։ Այս հարցով խայտառակ վիճակ է տիրում համալի փորձակնությունը, որտով կատարված թերի է միակողմանի որևէ վստահություն չի ներշնչում։ Հաջորդ հարց։ Մենք զննեցինք նաև Արտակ Նազարյանի զրահաբաճկոնը բուժող կողմն, ինչպես զննման օրը, այնպես էլ այժմ հայտարարում եմ, որ զրահաբաճկոնի վրա հայտնաբերվել են հրազենային վնասվածքին բնորոշ հետքեր։
Եվ բնականաբար մենք պետք է միջնորդենք այն ուղարկել փորձականության։ Դեպքի վայրը չի հանդիսացել Ժայռաբեկորը, մենք դա պարզ տեսնում ենք։ Տեսնում ենք նաև, որ քննիչը չի արձանագրում, որ այնտեղ այլան մեծ կուտակում է հայտնաբերել, ընդամենը նմուշ է վերցրել այլան հետքերին։ Սա որևէ կերպ չի հակասում մեր բնդման և մեր ներկայացած փաստերի հետ, քանի որ նույնիսկ զնումի քյոր ժամանց, երբ որ դիակը տեղափոխել են Բերդ քաղաքի հոսպիտալի դիահերձարան, Արտակ Նազարյանի մարմնից արյուն է հոսել, այսինքն կարող են Արտակ Նազարյանին էլի մի քանի տեղ տեղափոխել դեպքի վայրից, և միևնույն է տարումը շարունակում է հոսել։ Այսպիսով մենք հայտարարում ենք և գալիս ենք այն հետևության, որ կատարվել է հանցագործություն, դիակը տեղափոխել են խոհանոցից և ոչ թե խրամատից, խոհանոցից խրամատ, այնուհետև հասկանալով, որ դա սխալ է իրենց հաշվարկներով, տեղափոխել են Ժայռաբեկորի մոտ, որպեսզի միևնույն ժամանակ դժվարեցնեն, համ հեռու տանեն դիակը զինվորներից, որպեսզի զինվորները չկապատասխանեն այն հարցին, թե ովքեր են սպանել Արտակ Նազարյանին, և քանի որ Ժայռաբեկորը թշնամու դիտակետին մոտ է և վտանգավոր գոտի է, խոչընդոտ, հարստական խոչընդոտ են տեղազնության։ Այսուհանդերձ շատ տարօրինակ է այն, որ այդ քննիչ Լև Պետրոսյանի գրություն այն մասին, որի պրտեին կա արյան նման հետքեր է հայտնաբերել սարի վրա։ Ամիսներ անցել, տասնյակ անգամներ անձրևներ, սելավներ է եկել, և դրանից հետո հանկարծ պարզվում է, որ արյունանման հետքեր կան քարի վրա։ Այն դեպքում, և որ իր գործընկերը առաջին տեղազնումը կատարելիս գրում է այլ հետքեր դեպքի վայրում չեն հայտնաբերվել։ Չենք ուզում ֆալանալ հաստերի վրա։ Միաժամանակ մենք արդեն մեր կարծիքը հայտնել ենք հետմահու դատահոգեբուժական փորձականության վերաբերյալ։ Մենք հայտարարում ենք, որ նշված փաստաթղթի հեղինակները հանցագործները և պատրաստ են դատարանում դա ապացուցել։ Եվ մենք գտնում ենք, որ այդ խզբզոցը, որ փաստաթուղթ տանվանել չի կարելի, և գործի հիմքում որպես ապացույց դնել չի կարելի։ Նույն ձևով մենք գտնում ենք, որ գրությունը ոչինչ չասող գրությունը, որը խսկվել է անօրինական ձևով գործի մեջ, որը ապացույց է ճանաչվել օրենքի խախտումով, որը մինչ գործի էջերում տեղ գտնելը ապօրինի դրակրությանը ենթարկվել մի քանի անձանց կողմից, որը մենք նորից կրկնում ենք, գրված չէ Արտակ Նազարյանի ձեռքով, որպես ապացույց չի կարելի համարել։ Ավելի, որը նրա վերաբերում այն գրությանը, որը ներկայացվել է գործով իբր Արտակ Նազարյանի կողմից մինչ մահը գրված գրություն։ Այն դեպքում, եվ որ մենք չգիտենք այդ գրությունը ետ է գրվել, փետրվարի 2008 թվականին, 2004 թվականին, ում կողմից է գրվել, ինչ նպատակով է, ինչ է դրա իմաստը, քանի որ սկիզբը չկա, վերջը չկա, և ինչպես մենք նոր հայտնեցինք, չգրված չէ Նազարյանի ձեռքով։ Այս պահին ունես դու ավելացում։ Եզրափակեմ իմ խոսքը, Հարգելի դատարան, մեկ տարի առաջ մենք մանրամասն ներկայացրեցինք մեր կողմից բացահայտված փաստերը վկայող այն մասին, որ նախագնական մարմինը կատարել է հանցագործություն։
Եվ որ այդ հանցագործությունը համակարգային բնույթ է գրում։ Ոչ միայն այլև նրա վերադարձը։ Այսօր մենք տարեհաց մենք ցավով նշում ենք, որ մեր կողմից բերված փաստերից եւ ոչ մեկը չի հետևել, ոչ մի հակասություն չի արտվել ընդհակառակը։ Դրանք գումարվել են նոր փաստեր, որոնք վկայում են նախագահության կատարած հանցագործության մասին։ Կատարվել է ահագով անօրինականություն, մարդասպաններին գործից հանել են, նրանց հետքերը ոչնչացրել են, դեպքի օրը կատարված իրադարձությունները բոլորը պարտակվել են, քննության առարկա չեն դարձել, նրա փոխարեն քննության առարկա են դարձել 8 օր առաջ տեղ ունեցած մի անհետ պատմություն կապված կապրոնի շշի հետ։ Ես ավարտում եմ։ Եվ կերտ չակերտավոր պաստել իբր այն մասին, թե զինվորները իրենց լեյտենանտին ծեծել են, խոշտանգել են, նվաստացրել են և այլ և այլ, որ այդպես էլ իմ համոզմամբ դատարանում չապացված է։ Մենք գտնում ենք, որ կատարվել է նախագահության կողմից հանցագործություն և համապատասխան միջնորդություններով հանդես կգան դրանց վերաբերյալ։ Ունեմ հայտարարություն, ես այս պահին հայտարարում եմ, որ միանում եմ պարոն Մարտիրոսյանի կողմից հնչեցված բոլոր գնահատականների դատարանին հետազոտված ապացույցների վերաբերյալ։ Պարոն Մարտիրոսյանը բավականին կոնկրետ հաստելի նման վրա ներկայացրեց մեր գնահատականները։ Ես չկրկնվելու համար կրկին նույն փաստերին չեմ անդրադառնա։ Ես ընդամենը այս պահին հայտարարում եմ, որ իրոք նախաքննության մարմնի կողմից, այսպես ասած, մտածվելա, հորինվելա Արտակ Նազարյանի ինքնասպան լինելու վերաբերյալ կեղծ վարկած ու ողջ նախաքննությունը ուղղված է եղել այդ վարկածը հիմնավորելու համար ապացույցներ ձեռք բերելու։ Այսինքն տասնյակ հարյուրավոր կեղծ ապացույցներ են, այսպես ասած, հայթայթվել նախաքննության մարմնի կողմից, վկաներ են ցուցմունքներ տվել ճնշումների ազդեցության տակ, ապօրինաբար զրկվելով ազդեցությունից, շատ փաստեր նախաքննության մարմինը կոծկելա, դրանց վերաբերյալ որևէ պարզաբանում ստանալ չի փորձել, համապատասխան փորձակնություններ նշանակել միջոցով եւ այլն եւ այլն։ Ես այս պահին ընդամենը կանդրադառնամ պարոն Մարտիրոսյանի կողմից արդեն իսկ հնչեցված դեպքի վայրի զննության լրացուցիչ արձանագրությանը, որը կազմվել է քննիչ Լևոն Պետրոսյանի կողմից։ Ուրեմն ես դատարանին տեղեկացնում եմ, որ այդ օրը ես եւ Ծովինար Նազարյան ուժողի իրավահաջորդի մորաքրոջ որդին Նարեկ Ղարիբյանը, ուրեմն եղել ենք Ղոզնու 12 մարտական հենակետում, մենք տեղյակ էինք, որ Լևոն Պետրոսյանը մի քանի օրով գործուղման է եկել Բերդ քաղաք անհրաժեշտ քննչական գործողությունները կատարելու համար, մենք նրան խնդրել ենք և նա մեզ կարելա Ղոզնու 12 մարտական հենակետը։ Մենք եղել ենք հենց այդ Ժայրա Բեկուրի մոտ, Ժայրա Բեկուրի վրա որևէ ուրեմն նկատելի արյան հետքին նման կամ որևէ հետք մենք չենք արնանման, որևէ հետք մենք չենք նկատել, և այդ կապակցությամբ մենք հետագայում կմիջնորդենք հավանաբար, որպեսի Նարեկ Ղարիբյանը հրավիրվի դատարան որպես վկա և ցուցում է դա։ Այս պահին ես կան։ Արդյոք դատարան կարճ միայն, ես իհարկե միանում եմ իմ ներկայացուցիչների բոլոր գնահատականներին, և այս գնահատականները ընթացքում հնչել են ու դեռ հավանաբար միջնորդությունների և ճարերի ժամանակ նույնպես կհնչեն։ Ես իհարկե կիսում եմ իմ ներկայացուցիչների տեսակետը, ինձ էլ համոզվել եմ, որ առաջին պահից քննիչները մշակել են ինքնասպանության կանխավարկած, և այդ կանխավարկածը
ապացուցելու համար են աշխատել եւ ոչ թե փորձել են բացահայտել թե իրական ինչ է տեղի ունեցել։ Ավելի շուտ վկաների ու համբաստանյալների հարցակցություններից երևում է, որ սկզբում հենց սպանության գծով էլ գնացել է քննությունը, այսինքն լսեցինք այստեղ, որ ասում են, թե ասեկով է սպանել, իսկ հետո վերջում արդեն դեմ են արել ինքնասպանության վարկածը եւ ինքնասպանության հասցնելու մեղադրանքը։ Գործը այդպես էլ տարվել ու շարունակվել է, ոչինչ նախաքննական մարմինը ինքն է դարձել հանցագործությունների հեղինակ, ոչնչացնելով, փչացնելով իրեղենապացույցներ, տրտելով կեղծ ցուցմունքների, նույնիսկ բացահայտ կեղծելով տրված ցուցմունքը եւ այլն։ Այսինքն նախաքննական մարմինը ամբողջությամբ փչացրել է այս գործը եւ ուղղակի գործը պետք է գնա նոր քննության, բոլոր փաստաթղթերի մասին գնահատականներ տալ ընդհանրեն մի հայտարարության մեջ շատ դժվար է, բայց կգնան, որ սրանց մեծ մասը, ապացույցների մեծ մասը ուղղակի հավատ չեն ընծայում, երբ որ գիտես, թե մարդիկ ինչ ճնշումների տակ են եղել եւ ինչքան է նախաքննական մարմինը խոսում ինչ կերպ։ Հասկան։ Մի լրացում։ Մենք չենք ճանաչում օրինական նաեւ գործով կատարված ձեգի ձգաբանական փորձակնություն, քանի որ նրա ինքում ընկած է հնիչի նիշմանդացյանի հանցագործությունը։ Ձեգի հետ կապված նիշմանդացյանը կատարել է 2 հանցագործում։ Առաջին, նիշմանդացյանը նախագնության ընթացքում որևէ փաստ չի ներկայացրել այն մասին։ Երբ որ դուք հայտարարում եք, որ չեք ընդունում, մնացածին հետո կանգնեք։ Քնիշմանդացյանը որևէ փաստաթղթով ցույց չի տալիս, որ դեպքի վայրը կամ դեպքի վայրը ինչ-որ մեկի կողմից ոչնչացված է։ Այս պայմաններում, եթե Արտակ Նազարյանը ինքնասպանություն գործի, ապա զենքի վրա պետք է հայտնաբերվի ոչ թե ինչ-որ մի այլ մորորականի, այլ Արտակ Նազարյանի մատնահետքերը։ Եվ միայն Արտակ Նազարյանի մատնահետքերը, եթե քնիչը զուշորեն այն պատետավորին, որ ուղարեր փորձագետին։ Բայց ձենքի վրա չեն հայտնաբերվել ոչ Նազարյանի մատնահետքերը, ոչ քնիչի, ոչ երրորդ անձի։ Դա նշանակում է, որ քնիչը շատ քաջ իմացել է ով է մարդասպանը, Եվ իմացել է, որ ձենքի վրա մատնասպանի մատնահետքերն են եւ ոչնչացրել։ Քնիչը նաեւ իմացել է, թե որ ձենքով է սպանված Արտակ Նազարյանը։ Այդ իսկ պատճառով նա գնացել է ծանր հանցագործության, ոչնչացրել է դեպքի վայրում հայտնաբերված պարկուճը, տեղը դրել է Արտակ Նազարյանի ձենքի թիր կողմից կամ ինչ երրորդ անձի կողմից ապօրինաբար կրակած մի գնդակի պարկուճ եւ ներկայացրել որպես իրեղենապացույց։ Նման պայմաններին ոչ պարկուճը եւ ոչ էլ ինքնաձիգը իրեղենապացույց համարվել չեն կարող։ Ընդհանրակը վկայում է նախագահության կողմից կատարված եւս մեկ ծանր աղաղակող հանցագործության մասին։ Շնորհակալություն։ Պարոն Եղոյանը Ես չեմ ուզում անդրադառնալ, իհարկե ես մեծապես կիսում եմ դրա ստացիկը,
ինչևէ այդ բարդացը նախաքաղաքական քաղաքական պետք է հիմնովի քաղաքական հավաքականը, եթե մեր ուղևը չէ շտրուել հիմնովի, եթե շտրուելու չէ, ուրեմն քար ինքը արտակնալերի մա սպանումն ուղարկելու պետք է ուղարկվելու սպանումը։ Հարգելի դատարան, նախաքաղաքական քաղաքական սկզբունքորեն ուրեմն չի կատարվել անմիջապես արտակնադարանի հոգեբանական վիճակի մասին։ Եվ եթե սկզբունքորեն նախաքաղաքականություն չի կատարվել հոգեբանական վիճակի մասին, ուրեմն դրա բարակային խոսքը թե իմ պաշտպանները կամ մյուս ամբարտանները են արտակնադարանի ինքնասպանության ասելը ըստ իրության սխալ։ Հետագայում հետազոտելով նախաքաղաքական ընթացքում, ինչպես նաև դատական ընթացքում ձևավորված ապացույցները, մասնավորապես կանխատեսելը, եւ դրանք համատրելով, ստացվում է, որ դրանք հովանդակության առումով երկուս տարբեր են։ Առաջինը, պետք է հասնեն այն, որ վարորդը պաշտպանող դատական ուսապետ նկարներից որոշ վկաներից ուսումները նախաքաղաքական ուսումները հրապարակել դատարանում, նկատի ունենալով, որ նրանց մեջ վերացատերական հակասությունները կոչ կրեն։ Ասել պատճառ ներկայանալու դարձան, արդյոք դատարան ասելով, թե նկարներից ուսումները ապացույցների շարքում վերաբերելի չեն առաջադրված դատարանին, ես նկատի ունեմ հետևյալը։ Անդրադառնալով բկաներին, դատարանի ուշադրությանն եմ հրավիրում այն, որ բկաները նույն օրը անմիջապես արտակնադարանի դիտարկմանը 27/2010 թվականին արվել են զինվորական ոստիկանություն և զինվորական ոստիկանություն արվել են տևական ժամանակով։ Մեկը 20-որ դեպի 30-որ մեկը սոցիալների։ Արգելի դատարան մահվան ընթացքում նրանց ենթարկվել հարցականության։ Հարցականության ընթացքում թույլ է տրվել հրեադատարական նորմերի պահպումներ, որի վերաբերյալ մենք ընթացակ միջնորդության համոզք եկան, իսկ այս պարագայում նրանց ուսումները համարել որպես ապացույց, ես կարծում եմ ճիշտ չէ։ Բացի դա, ներուժարությանը հրավիրում արգելի դատարանային անվանումների վրա, որ զինվորական դատարկայությունը, ինչպես նաև վարժի իրականացնող մարմինը, սկզբունքորեն կիրառվում է մեկ այլ մեթոդ, որը այլ նախաքաղաքական մարմին հարիվչի և նրանց կողմից կիրառվել անհնար է։ Դա զինվորների կալանքի կարգապահելու, իսկ հետագայում այդ զինվորների նկատմամբ պաշտպանական միջոց կիրառելու սկզբունքն է, որպեսզի ներկայիս կարողանան զինվորներից հետո հարկավոր հետո նրանց կողմից կարգապահել այնքան ժամանակ, մինչև նրանից համապատասխան ուսումնական կորդացություն կհաստատի դատարան շրջում հետ դատարան։ Պետք է ասեմ, հարգելի դատարան, այս սկզբունքը զինվորական դատարանության կողմից ոչ թե առաջին գործով է կիրառվում, այլ դա պարբերաբար կիրառվում է նաև այլ դրական գործերում, ինչը էապես նշանակություն ունեցի և ազդեցությունը թողել այս դրական գործի քննության։ Եկեք դատարան, անցյալ դատական նիստում, վերջին դատական նիստում երբես մասնակցում է, շրջանառության մեջ դրեցիք անկախ դատարանի կողմից միջնակատարածի միջնորդությամբ նախապատրաստ նյութերի շուրջ դրական գործի հարուստ ներդրելու մասին որոշում, որտեղ հիշատակվում է վկաների ֆիզիկական ինքնակառավարման նկատմամբ ֆիզիկական բռնություն գործադրելու մասին, ինչպես նաև մեկ տողով հիշատակվում է, որ այդ նույն վկաները վկաների նկատմամբ կարգապահական խախտումների թույլ տալու համար զինվորական մասի հրամանատարի կողմից 10 օր կալանքի է ենթարկվում։ Ես պետք է դատարանում պարզապես հայտարարեմ, որ գնահատում եմ դատարանի ճարտարապետությունն այնքանով, որ քանի նա փորձեց դուրս գալ այն խախտումների, թույլտված խախտումները, ես իմ քոլեգաների տերմինոլոգիա չեմ ուտում ասել հանցակրության, ասում եմ խախտումների տակից, որոնք թույլ են մեր նախաքաղաքական ուղղությամբ։ Այսինքն, բարև տվյալ պարագայում դատախազը փորձեց դատարանը դրամտել ապացույց որոշում, որ վկաների նկատմամբ ճնշում չի, ֆիզիկական ճնշում չի,
առանց հաշվիրանելու, որ ոչ միայն ֆիզիկական ճշմարտության մասին է խոսքը, այլև բարոյական եւ հոգեբանական։ Այնուհետև եթե մարդիկ ընդդարա, ես ուշադրություն կունենա դրանով նաեւ այն բանի, որ բարի իրականացնող մարմնի կողմից ցույց է տվել մեկ այլ ավելի կոպիտ։ Չգիտես ինչու, զինվորական մասի հրամանատարը հենակետի բոլոր ծառայողների միաժամանակ ենթարկել է վարչական պատասխանատվության։ Դա ի՞նչ վարչական պատասխանատվություն է, որ մեկ օրվա ընթացքում զինվորական մասի հրամանատարը բոլորին ենթարկել։ Կա արդյոք այդպիսի վարչական խախտում, գոյություն ունեցել է այդպիսի վարչական խախտում։ Մենք նախաքննությամբ հաստատեցինք, որ զինվորական մասի հրամանատարը դեպքի վարչի ժամանակ, իսկ եթե ժամանակ է, արդեն շատ ուշ։ Նա դրած զինվորներին չի էլ տեսել, նրանց էլ չի շփվել։ Այս պարագայում վարչական խախտման մասին խոսելը արդենպես իմաստազրույց է։ Իսկ դե ո՞ր սպայի կողմից, ո՞ր զինվորականի նկատմամբ կամ սպայի նկատմամբ ի՞նչ վարչական խախտում արձանագրվել։ Եվ այդ վարչական խախտումը ո՞ր գրքում կամ որ զինվորի ոչ բան որ մատանում է արձանագրվել, դա է անհայտ։ Ես արգելի դատարան այդ կապակցության մեր նույնպես հանդես եկան դրսակ միջնորդության։ Անդրադարան որտով հետազոտված ապացույցները, արկարճան դատարան հրապարակված, դատախազի կողմից հրապարակված այն ապացույցները, որը վերաբերում են դատախշկական գործակալությանը, հետկաբանական գործակալությանը, հետկաբանական գործակալությանը և մի շատ գործակալությունների, տվյալ պարագայում ի՞ն պաշտպանյան, ինչպես նաև մյուս ամբաստանների արարքի, մերսագրված արարքի վերաբերին չէ։ Անկանով, որքանով դրանք կապված չէ ինքնասպանության հասցնելու հետ։ Դրանցից փորձ է կատարվել օգտագործել դատահոգեբանական գործակալությունը, որպեսզի պատճառական կապ դիտվի ցին պաշտպանների կամ մյուս ամբաստանների և ինքնահանգության նազարային ինքնասպանություն մերսագրված արարքի հետ։ Պատճառական կապ ստեղծելու համար նույնպես թույլ են տվել էական խախտումներ։ Դրանք ո՞ր են։ Դատարանում հրապարակվեց դատահոգեբանական գործակալության մասին նշանակելու մասին որոշումը։ Արգելի դատարան ներկայացրել է հրավերում այն բանին, որ քննիչը նախապես արտասում է գործակետի քրել է, թե ինչպիսի որոշում պետք է տա։ Այդ կապակցությամբ մենք նույնպես առանձին միջնորդությամբ հանդես եկանք և մեջբերում ենք դատարանը, թե որոշման որ հատվածը ինչ հիմքով է գրվել կամ ինչ դրանով ինչ է փորձել քննիչը պարտադրել, ինչպես է փորձել պարտադրել փորձագետին, որ կանխատեսվա, ասենք կան որոշված որոշում ստանալ։ Երկրորդը, արկարճան դատարան, փորձագետություն տալուց ոչ քննիչ իրի որոշման մեջ և ոչ էլ դատական հոգեբանը ուշադրության չեն դարձել այն բանի վրա, որ հանգության նախարարի հիստալոգիայով փորձագետության դատաբժշկական փորձագետության հանգության նախարարի օրգանիզմը հայտնաբերել է ակտուալային խմիչքերը։ Արդեն դատարան, ես դեռում ես քրեական գործի դատական քննության սկզբնական ամփուլում ներկայացրեցի համապատասխան դերեկան, որ ալկոհոլային խմիչքներ օգտագործված անձի դատահոգեբանական գործակալության հետ կապված Հայաստանի Հանրապետությունում պրակտիկա գոյություն չունի։ Տվյալ պարագայով հաստատում են, որ դատահոգեբանական գործակալությունը էությամբ սխալ և շինչու փորձակրնություն է, որպեսի մարդկանց մեղադրանք մերսագրվի։ Այսինքն նրանց պատճառական կապ ստեղծվի հանգության Արտակ Նազարյանի մահվան հետ։ Այդ կապակցությամբ մենք նույնպես կբերենք համապատասխան ընդարձակումը։ Մի քանի խոսք հայտարարությամբ ուզում եմ հանդես գալ նաև իմ կոլեգան հիշատակից, մի քանի խոսք ես ասեմ նաև մանրականության հիշատակվող առեղծվածային շշի մասին։ Չնայած ուրումի իրավ աջորդի ներկայացիչ նաև մասին մի քանի բառով ասեց, բայց ես ուրում եմ մի քիչ ավելի
Şuraya kalacağım.
Հայրապետյանի փաստաբան Պողոսյան, մեկ Հետ մահ ու դատա ու դեկ ուջական դատա ու դեկ առական համարի փոխարեն։
իրականացում նշանակելու մասին 05-04-2018 թվականի որոշումը հայտարարում եմ, որ այդ որոշումը քրեական գործում արկա չէ, քանի որ ամբողջ օդակայանական գործակալական հանձնաժողովի եզրակացությունը համար 1886-11 փոցադետները պատասխանել են մեջբերում են ինք ՀՀ-ը քննչական ծառայության ՀԿԿ-ի բաժնի ՀԿԿ-ի ԼՀ Պետրոսյանի 0-04-11 երկրորդ միանգամայն կողմնելով ուժերի ներկայացուցիչների իրավահանջերի կողմից միջազգային հանրությանը հայտարարում է հրապարակալ լրացուցիչ ավելի ճիշտ հրապարակալ և լրացուցիչ կբերել միջնակային և հրապարակալ հանրությունը որը բոլոր միջնակայությունները հայտարարությունները հրապարակալ են հաստատությունները, որոնք դատական քննության ընթացքում են ստացվել կամ կողմերի կողմից ներկայացվել։ Ուրեմն, եթե կան այդպիսի հաստատություններ, ես միջնորդում եմ դրանք նախ հրապարակել, որպեսզի հետագայում խնդիր չառաջանա դրանց որպես ապացույց անդրադառնալու իմաստով, նոր մենք հանդեսնենք միջնորդությունները։ Ես հասկանում ինչ եք ասում, բայց ինչին է վերաբերվում ձեր ասածը, որն է, որ ստացել եք։ Մասնավորապես, Արգիտ դատարան, քրեական գործ հարուցելը մերժելու մասին 2012 թվականի հունիսի 20-ի որոշումը, դատարանը հրապարակվել է, թե չէ, հա, ես դատական այսինքն համարեք Արգելի դատավարության մասնակիցներ, ուրեմն ովքեր որ բոլոր դատականիցներին պարտադիր ներկայացնել են, կհիշեն, ովքեր որ մենք մեծ բացակայում են, երևի որանում են, հաստատումը, եթե չի հրապարակվում, կողմերը որտեղից են այդ հաստատումի մասին իմացել և պահանջել նրա լուսաբանել։ Դուք հայտարարեցիք, ես ասել եմ, որ դատարանը ձեր հրապարակել է դա է, ինչ
Ամանը հրապարակված, մենք դեմ չենք։ Հրապարակել եմ, միրոք է հատրում լսենք, դա հետագայում դուք կարող եք դատական վիճաբանությունների ժամանակ օգտվել այդ փաստաթղթից, որպես հրապարակված փաստաթղթ, եթե արձանագրությունների ձայնագրանումները դուք տեսեք, կտեսնեք, որ դատական լիստին եմ դարձած, գիտեմ չեմ ասում ամիս ամսածով, եւ հրապարակել եմ, կողմերը խնդրել են, որ բոլորին տրամադրեն պատճենները։ Եվ տրամադրել եմ պատճենները։ Երեք պարոն Մարտիրոսյան մոռացել է, որ տրամադրել եմ։ Եթե դուք համարում եք, որ դա հրապարակված է, այդ դեպքում մենք հայտարարություն ունենք նաև Սույն փաստաթղթի։ Հրապարակված եղել է, իսկ հայտարարությունները լինում են ժամանակին և նույն ժամանակ եք ընդդեմ, մի քանի օր հայտարարում։ Նորից եմ ասում, բանալու որ մենք չգիտենք։ Եթե միայն այդ պետք է իմանալ։ Միայն այդ փաստաթղթը, ես ինչպես կարող եմ իմանալ, հրապարակված է, եթե մենք նման հայտարարություն չի արվել, եթե չի հրապարակվել։ Եթե դուք ընդունում եք հրապարակված, մենք ունենք դիտողություններ և հայտարարություն նշված որոշման հետ կապված։ Եթե նշված որոշման հետ կապված դու մոռացել եք հայտարարություն անել և խնդրում եք դատանին թույլ տալ այդ փաստաթղթի վերաբերյալ հայտարարություն անել, դա ուրիշ հարց է, իսկ ինչ մնում է, որ եթե դուք չեք հիշում, ուրեմն չի հրապարակվել, դա արդեն համամիտ չէ։ Պարոն Մարտիրոսյան, ես մի շնորհակալություն ունեմ մենք հայտարարություն անենք, հետո ասենք, իշտոտություն էիք, որ ուզում եմ դատանի միշատություն հարավիրել այն փաստի վրա, որ Սույն որոշումը, որոշման մեջ ներկայացված փաստերը էապես հակասում են քրեական գործին, քանի որ այստեղ նշված է, որ զին ծառայողները խոսքը ում մասին է կոնկրետ չի գնում, երկարովել են պատասխանատվության, սակայն գործում առաջին չկա նման փաստաթուղթ, որը վկայի, որ նրանք, այսինքն զին ծառայողները հոսու 12-ի ենթարկվել են պատասխանատվության, առաջին, երկրորդ, իր քննության ժամանակ, քննության ժամանակ քննիչները չեն անդրադարձել զինվորների կողմից կատարված մեզ համար անհայտ անօրինական ռինա խախտմանը կամ մարտական հերթապահության կանոնների խախտմանը և մարտական հերթապահության կանոնների խախտման համար քրեական օրենսդիրքը նախատեսում է քրեական պատիժ։ Մենք չգիտենք, թե ինչ խախտումներ են և չգիտենք, թե ինչ պատիժ է։ Եթե զորամասի իրամանատարը պատճում է զինվորներին, պատճում է մինչ սպանությունը, այսինքն դեպքի օրը կատարված հանցագործության համար, կամ անօրինականության համար, և դա ուղղակի օրեն առնչվում է սպանության գործի է, և մենք պարտավոր ենք իմանալ, թե ինչ անօրինականությունները արել զինվորները, որոնք ֆիքսել է զորամասի իրամանատարը, սակայն նախաքննական մարմինը ցանկացել է դա անհայտ գաղտնի պահել մեզանից չի արդադարձել այն փաստերին, այնպես որ մենք պարտավոր ենք իմանալ, մենք պետք է իմանանք և անպայման իմանանք։ Ես նույն փաստը վերաբերել ուղի հայտարարություն ունեմ, այն որ իբր փորձ է արվում համոզել դատավարության մասնակիցների, որ դեպքից հետո զորամասի հրամանատարի կողմից նշված մարտական հենակետի զինծառայողները ենթարկվել են կարգապահական պատասխանատվության, կարգապահական գումարտակում պահելու տեսակի հարգին դատարանով։ Ուրեմն կոնկրետ եմ ես խոսում, ես շատ կոնկրետ եմ խոսում, սա կարգապահական մեկուսարանում, կարգապահական մեկուսարանում, Tá tudo bem, tem um negócio concreto,
հարգիչ դատարան, ես ասում եմ սրա նպատակը, հերթական կեղծիքն է կատարվում, հերթական հանցագործությունն է կատարվում։ Քրեական գործի ծավալի հետ կապ։ Այն նպատակով քրեական գործի ծավալի հետ ուղղակի կապ ունի։ Սա նպատակա հետապնդում, քանի որ դատաքննության ընթացքում բացահայտվեց, որ զինծառայողները տարբեր ժամանակահատվածներով 9-ից մինչև 23 օր ապօրինի զրկվել են ազատությունից և նրանցից ցուցմունքները կորզվել են այդ ժամանակահատվածում։ Հիմա հետին թվով փորձարվում, այսպես ասած, այդ պահը սվաղել, հարթեցնել, այո, հերթական, այսինքն մենք ֆնդում ենք, որ իրավապահ մարմինների կողմից այս գործով իրոք հերթական հանցագործությունն է կատարվում։ Ես ընդհանրապես բառերը գործածելիս շատ պատասխանատու եմ դրանց նկատմամբ, ամեն պատե անպատե առիթով ես հանցագործություն բառը չեմ գործածում, բայց այս այն դեպքն է, որ իրոք մենք պնդում ենք, որ հերթական հանցանքն է կատարվում։ Մենք միջնորդելու ենք, անպայման պետք է ներկայացնենք այդ զորամասի հրամանատարի հրամանը, պետք է ներկայացնենք եւ մյուս բաները, ու մենք մինչեւ վերջ հետամուտենք ունելու, պարզելու ենք, թե հրամանը ընդհանրապես ոնց է, այդ հրամանի մասին էս փաստը փոստը։ Ես էս միջնորդությունը բերել եմ։ Շատ լավ, մենք էլ հաջորդեցի, հա, ես ավարտեցի, հիմա մեղադրողի հայտարարությունը խնդրեմ դրա դառնալ։ Մեղադրողը հայտարարություն չի արել։ Չէ, մեղադրողը, ուրեմն, ձեր առաջարկին, արգելի դատարան, ձեր առաջարկին հանդես գալ միջնորդությամբ, եթե այդպիսի արկա է, ինքը ասեց, որ ես դեռ կսպասեմ եւ այլն, ուրեմն ես սրանել եմ ուզում անդրադառնալ։ Ուրեմն գոյությունի դատավարության կարգ, մասնավորապես դատաքննությունը լրացնելու վերաբերյալ միջնորդությունները նույնպես պետք է ներկայացվեն օրենքով սահմանված հաջորդականությամբ, այսինքն սկզբից միջնորդությունները դրանց առկայության դեպքում ներկայացումը մեղադրանքի կողմը, մեղադրողները, հետո ուժող կողմը, այնուհետև պաշտպանության կողմը, դատավարության կարգի որևէ փոփոխություն օրենքը չի թույլատրում, դա կամայականություն է դիտում օրենքի կողմից։ Ես շատ լավ հասկանում եմ մեղադրողի նման ցանկությունը, որովհետև կախված նրանից, ինչ միջնորդություններով հանդես կգա ուժող կողմը և պաշտպանության կողմը, համապատասխան միջնորդություններով հանդես գալու անհրաժեշտություն կարող է առաջանա նաև մեղադրողների մոտ, բայց բացառություն դատավարության կարգից սահմանված օրենքով դատարանը թույլ տալ չի կարող։ Այսինքն մեղադրողը հստակ պետք է հիմա հայտարարի, ունի ինքը միջնորդություններ, թե չէ, եթե ունի, պետք է ներկայացնի իր միջնորդությունները։ Իր միջնորդությունները սպառելուց հետո նոր հանդես կգանք մենք միջնորդություններով։ Դատաքննությունը ներառելու վերաբերյալ միջնորդությունների քննարկումը ներկապահի դիզելեն ապացույցների ստանդարտ եւ հրապարակված փաստաթղթերի ներառելու միջնորդությունների, երբ որ դատաքննությունը կհամարենք ավարտված եւ այդ ժամանակ կասեմ լրացումներն են, դա ուրիշ է։ Դատավարության մասին այդքան հստակ դատարանում հանդես գալով հանդես նաեւ անհրաժեշտ է միապետական հայացքը, թե որ Խնդրում եմ մի հատ նորից պարզաբանել, ինչ ճիշտ ասել չհասկացա։ Հիմա որ փուլն է ու օրենքի որ հոդվածով է այս փուլը նախատեսվել։ Իսկ բան չի։ Ուրեմն քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածների համաձայն է զննության ենթարկեցինք իրենապաշտպանները, այնուհետև հրապարակեցին քրեական գործում գտնվող պաշտպանները, հետազոտված իրենց ապացույցների և հրապարակված պաշտպանների վերաբերյալ դատավարության մասնակիցները իրավունք ունեն հանդես գալ հայտարարություններով և միջնորդություններով։ Հայտարարություններով հանդես եկան, ավարտվեց հայտարարությունները, դուք խնդրեցիք նաև մեկ պաշտպանի վերաբերյալ ևս հայտարարություն անել, որի մասին մոռացել էիք, այդ հնարավորությունը դատարանը ձեզ տվեց։ Ես խոսում եմ մի հարցի նախագահով, հիմա այդ հրապարակված և հետազոտված իրեն են ապացույցների և պաշտպանների վերաբերյալ կան միջնորդություն, թե չկա, այդ ուղղությունը։
Ես դա եմ հարցնում, դա թե չկա։ Եթե լրացումները, ես դες հաստանում եմ ինչ եք ասում, եթե սրանց վերաբերյալ դասանք դե։ Ուրեմն հարգի դատարան, մենք տվյալ դեպքում առաջնորդվել կարող ենք միայն քրեական դատավարության օրենսդրի 353-րդ հոդվածով, ուրեմն որը մասնավորապես նախատեսում է, որ երբ ապացույցները հետազոտված են, ուրեմն նախագահը երկրորդ կետով առաջին մասը պաշտպանության և մեղադրանքի կողմերի հարցին է, թե նրանք ինչնորդում են արդյոք լրացնում դատաքննությունը ինչպիսի ապացույցների հետազոտման և գործի կոնկրետ որ հանգամանքները բացահայտելու համար։ Այսինքն անկախ միջնորդության բովանդակությունից դա գտնվում է միջնորդություն հետազոտված որևէ ապացույցի որպես ապացույց օգտագործումը անփիլատրելի ճանաչելի վերաբերյալ, թե դա կլինի կրկնակի կամ լրացուցիչ կամ նախաքննությամբ չկատարված փորձարկումի նշանակումը վերաբերյալ։ Ուրեմն մենք ունենք նաև մի շարք միջոցներ, որոնք դեռևս չեն կրել։ Ես հիշում եմ։ Երկու ներկապահի, ներկապահի, բացի ձեր ասած 353 հոդվածով նախատեսված այն միջոցները չկան։ Այդ նրանց կադրադարձան, նոր կգան ձեր ասած 353-ին։ Հարցը ստիրը ներաբերվում է։ Հիմա կոնկրետ որ միջոցներին հիմա դուք ուզում եք անդրադառնալ կտացված միջոցներին։ Հիմա եթե նրան մեր ինչ այժմ հետազոտված հրապարակվածների հետ միջնորդությունն է, չկա, մենք նրանց կանդրադառնանք, որ դարակերպության լրացումների ժամանակ դուք կանդրադառնաք, հասկացանք մենք իրը։ Արդի դատարանցիրան մենք ունենք բազմատիպ միջնորդություններ, մեր միջնորդությունները վերաբերում են թե հետազոտված ապացույցների որպես ապացույց օգտագործումը վիճարկելու, այսպես ասած, թե վերաբերում են այլ բաներին, մասնավորապես վերաբերում են չհարցաքննված անձանց, որպես վկա դատարան հրավիրելու հարցաքննված։ Միգուցե մենք հանդես կգանք փորձագետի, օրինակ դատական բժիշկ Վիգեն Ադամյանի դատարան հրավիրելու հարցաքննված մյուս փորձագետներին։ Մյուս փորձագետներին եւ այլն եւ այլն։ Երբ ուսը նույն բանն ենք ասում, բայց հա, այսինքն ասում եք ինչ որ ես եմ դրել։ Բարոն Շուշանյանը ամեն ասում որ դա պետք է արվի ըստ կարգի, ըստ ներկայական։ Բարը չի ըստ կարգի չի արվում։ Ոչ, ըստ կարգի առաջինը պետք է իր միջնորդությունը։ Բարոն Մարտիրոսյան, այս կարգը ամենաշատ խախտող դուք եք։ Ես կարգ խախտող։ Ուրեմն եթե կան նման միջնորդություններ, պարոն Շուշանյան և դատավարության արգելի այլ նորից ենք ասում, ըստ կարգի, այսինքն դատավարությունը ոնց ասի, որ այս պահին միջնորդություն չունի։ Չէ, ուրեմն այսպես ես ասում, արգելի դատարան, խնդրում եմ այս դեպքում պարզաբան է, եթե այս պահին ինչ է նշանակում, այս պահին չունի, այսինքն հաջորդ պահին, եթե ունենա իրան նման հնարավորություն տրվելու է մեղադրողին մնացածին։ Միանդ էլ եկեք խաղի կանոնները պարզենք, հստակեցնենք, որպեսզի անարդար խաղ չլինի։ Խաղի կանոնները հետևյալ կերպ, եթե որևէ փորձագետության հետ կապված միջնորդություն ունեք փորձագետի հրավիրելու, եթե որևէ պրոցեսի հետ կապված միջնորդություն ունեք, որևէ հանգամանքներ բացահայտելու համար ես ինչ վկայի հարցակ։ Եվ այն եւ այլ, հասկացաք, երբ կարգի, եթե միջնորդություններ կան, արեք։ Հա, ո՞ր պետք է անի առաջինը։ Միջնորդություն, ես ասում եմ, համաձայն սահմանված կարգի մեղադրողին հայտնում, ասում եմ, ես չունեմ միջնորդություն։ Ահա, բայց նա չի ասում, ես չունեմ, ասում է այս 22 րոպեի ես չունեմ։ Հայտնում է, որ ներկա պահին միջնորդություն չունեմ, եթե դատակերպության պրոցեսում միջնորդություն անելու խնդիր կառաջանա, որը կփոխի դատակերպության պրոցեսից և դատան դրական չի այլ բացը։ Չէ, մի օրը մենք մեր միջնորդություններին դատարանակ հստակեցնենք այդ հասկանալի։ Հասկացանք մենք իրա։ Հիմա դրեսնենք ասրոցենք եք է։ Հարգելի դատարան, այսինքն հիմա օրինակ եթե մեջ հայտարարենք, որ մենք էլ ես պահին չունենք, մենք սպասում ենք պաշտպանության կողմին։ Պաշտպանության կողմը, երբ միջնորդություններով հանդես եկավ,
Հետո մենք ասենք մենք էլ ունենք, մեզ էլ հնարավորություն է կտրվի։ Հա, արի քննարկի։ Քննարկի։ Ես երբ որ նախագահ ունենա արտահերտ միջնորդների Ես չգիտեի, որ մենք իրավասակողմեր ենք, կան գիրեն նախագահով, քանի որ եթե հիշում եք, մի քանի միսկ առաջ, Հարգելի մեղադրողը Հարություն Հարությունյանը, ապօրինաբար, այստեղ կատարեց ապացույցի վերլուծություն, ձեր թողտվության և ձեր լուր համաձայնության, այնպես որ պետք չի խոսել է… Ինչպեսի որ բոլոր դատական նիստերին դուք եք Ես… Այո, դուք… Անօրինական, հա, վերլուծություն և որ դա չի դուք… Ոչ, հայտարությունը վերածեցի հայտարության։ Մեղադրողի միջնորդություն։ Ես ներկա, պահին միջնորդություն ունեմ։ Պաշտպանության դուժող կողմը ունի միջնորդություն։ Հարգելի դատարան, միջնորդությունը ես արդեն հայտարարել, որ բազմատիպ միջնորդություն։ Իմ համար, բայց իմ համար հասկանալի չի։ Մենք հիմա տվյալ ներքում 383 օրվացով ենք ղեկավարում, թե որ օրվացով։ Ղեկավարում եք քրեական դատավարության օրենս գրքով։ Հա։ Ղեկավարում եք հրապարակված հաստատությունների և հետազոտված ապացույցների և ապացույցների վերաբերյալ իշխանությունների իրականացած հիմա մենք հասկանալ Եվ տասորդը ժամանակացրին մենք։ Հարգելի դատարան, քան որ արդեն իսկ մեղադրանքի կողմի ներկայացրած բոլոր ապացույցները հետազոտվել են, ինձ կարծիքով ստեղ կարող է կիրառվել միայն 353 հոդվածը։ Ես դա եմ ուզում ճշտում։ Եթե 353 հոդվածով ենք մենք ղեկավարվում, իմանանք։ Եթե դուք եք մեղադրողի նման միջնորդություն դեր չունեք, ասում եք, եթե ոչ ապա հոդվածով ենք Այսպես ու չէ միջնորդություններ ունեք, դա այն ու հետ էք շարունակում է պրոցեսը դիվյական դատավարությանը առաջին այցյան դատարանին քրեական գործող դուժողի իրավահաջորդ Ծովինար Նազարյանից, դուժողի իրավահաջորդի ներկայացուցիչ Ռուբեն Մարտիրոսյանից, դուժողի իրավահաջորդի ներկայացուցիչ Ուշա Չուշանյանից, միջնորդություն քննիչներ Սարգիս Մադացյանին, Հայկ Մարկարյանին, Լևոն Պետրոսյանին, որպես ՊԿ դատարան հրավիրելու եւ հարցակումների մասին։
Ըստ պաշտոնական վարկածի 2010 թվականի հուլիսի 27-ին ժամը 07:50-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության թիվ 21-127 զորամասի հսկողությանը հանձնված թիվ 12 Ոսլու կոչվող մարտական հենակետում, որպես հենակետի ավագ ծառայության է նշանակվել, լեյտենանտ Արտակ Սինարի Նազարյանը իր հաստիկային AK-74 տեսակի 109-39-77 համարի ինքնաձգով Բերանի Կորոչի շրջանում իրեն հրազենային վնասվածքի հասցրել և տեղում մահացել։ Գործով կատարվել է Արտակ Նազարյանի ինքնասպանության կերպ վարկածի հիմնավորելու ուղղված միակողման և հանցավոր նախաքննություն, ինչի արդյունքում Արտակ Նազարյանի դիտավորյալ սպանությունը ներկայացվել է որպես ինքնասպանություն։ Դատաքննության սկզբից ելետ արտահայտելով վերանշված տեսակետը ուժող կողմը բերել է կոնկրետ փաստեր, որոնք վկայում են գործող քննիչներ Սարգիս Մադացյանի, Հայկ Մարկարյանի և Լևոն Պետրոսյանի կատարած անօրինականությունների ու թերացումների մասին։ Այսպես, առաջին, դեպքից ամիսներ անց գործող նոր քննիչ Լևոն Պետրոսյանի նախաձեռնությամբ կատարվում է դեպքի վայրի մի նոր թվով երրորդ զննություն։ Զննության ընթացքում քննիչը արձանագրում է, թե իբր ժայռաբեկորի վրա հայտնաբերվել են առնանման հետքեր, սակայն քննիչը չարաշահելով իր պաշտոնական դիրքը, խախտելով քրեական դատավարության օրենսգրքի նորմերը, իր հայտնաբերած արյան հետքերից նմուշներ չի վերցրել, չի փաթեթավորել, չի արգրավել և դրանք փորձաքննության չի ուղարկել։ Այսինքն այդպես էլ չի պարզվել, թե արդյոք դրանք արյան հետքեր են, մարդու թե կենդանու արյուն է, եթե մարդու, ապա որ խմբին է պատկանում և կարող էր արդյոք լինել Արտակ Նազարյանի արյունը։ Նման պարագայում քննիչի արձանագրած ընդհանրեն ապացուցողական որևէ արժեք չունեցող խզբզոց է։ Դրանով քննիչը ընդհանրենը փորձում է պատրանք ստեղծել, թե իրոք դեպքի վայրը հենց նշված ժայռաբեկորն է, ինչի իրականությանը չի համապատասխանում։ Երկրորդ, նախաքննության մարմինը պարտավոր էր փորձաքննության ներկայացնել մարտական հենակետում առկա բոլոր զենքերը, պարզելու համար, թե վերջին մաքրումից հետո որ զենքից է կրակոց արձակվել։ Փոխանակ մարտական հենակետում առկա բոլոր զենքերը ուղարկելու դատաձգաբանական փորձաքննության, քննիչ Հայկ Մարկարյանը բավարարվել է դրանց զննմամբ, արձանագրելով, որ մրի նկատելի հետքեր չկան, ինչից էլ հետևություն է արվել, որ հենակետում առկա ոչ մի զենքից վերջին մարտումից հետո կրակոց չի արձակվել։ Երրորդ, դատաբժշկական փորձաքննությամբ եզրակացություն թիվ 704-34 Արտակ Նազարյանի մարմնի տարբեր մասերում հայտնաբերվել են մի քանի տասնյակի հասնող վնասվածքներ, արյունազեղումներ, կապտուկներ, քերծվածքներ, որոնք ըստ դատական բժշկի ժամանակային առումով բաժանվում են 3 խմբի։ Ա. Սպանությունից 3-ից 5 օր առաջ, Բ. Սպանությունից 6 ժամ առաջ, Գ. Սպանությունից ոչ շատ առաջ։ Քննիչներ Սարգիս Մադացյանը և Լևոն Պետրոսյանը մանրամասն քննել են դեպքից օրեր առաջ Արտակ Նազարյանի հանդեպ կատարված բռնության միջադեպերը, սակայն չեն ցանկացել պարզել, թե ովքեր են Արտակ Նազարյանի բռնության ենթարկել դեպքից 6 ժամ առաջ և դեպքից ոչ շատ առաջ։ Չորրորդ, դեպքի վայրի զննության արձանագրության մեջ քննիչը նշում է, որ սպանության գործիք հանդիսացած ինքնաձիգը գտնվում է մահացածի ոտքերի արանքում փողը բերանի մեջ։ Քննիչը պարտավոր էր զենքը զգուշությամբ փաթեթավորել, արգրավել և ուղարկել դատաձգաբանական, դատամատնահետկաբանական փորձաքննության։ Դրա փոխարեն նա մինչ այդ զենքը ձեռքը վերցնելով կատարում է մի շարք գործողություններ՝ լիցքավորում, լիցքաթափում, փորձարարական կրակոց, ինքնաձգից պահունակի անջատում և այլն։ Այնուհետև միայն քննիչ օրենքով սահմանված կարգով փաթեթավորում ու արգրավում է նշված ինքնաձիգը։ Ըստ դատամատնադրոշմային թիվ 25-101-003 եզրակացության ինքնաձիգի վրա մատնահետքեր չեն հայտնաբերվել։ Նման պայմաններում զենքի վրա պետք է հայտնաբերվեին առնվազն քննիչ Մադացյանի մատնահետքերը և այն փաստը, որ դրանք չեն հայտնաբերվել, միանշանակ վկայությունն է նրա, որ դրանք ոչնչացվել են նախաքննության մարմնի կողմից։ 5-րդ, դատաբժշկական փորձաքննության թիվ 704-34 եզրակայությանը կից գրության մեջ եզրակայության հեղինակ դատական բժիշկ Ադամյանը նշում է, որ եզրակայությանը կից ուղարկում է դիակի թվով 19 լուսանկարները, սակայն քրեական գործում տեղ են գտել դրանցից միայն 16-ը։ Նախաքննության մարմինը խախտելու օրենքը
իրեն իրավունք է վերապահել երեք լուսանկարների թաքցնել քննությունից, ոչնչացնել, ինչը կլիովին պատժելի հանցանք է։ Վեցերով, դեպքի վայրի զննությամբ քննիչ Սարգիս Մատեյանը հայտնաբերել զննել լուսանկարել և արգրավել է դեպքի վայրից հայտնաբերված թիվ 78 գծիկ 09 պարկուճը։ Ավելի ուշ նա նշված պարկուճը իր որոշմամբ ուղարկել է դատաձգաբանական փորձաքննության։ Սակայն, ինչպես երևում է, թիվ 25-101-003 դատաձգաբանական փորձաքննության եզրակացությունից, փորձագետը ստացել է այլ 60-78 համարի պարկուճ։ Նման պայմաններում փորձագետը պարտավոր էր արձանագրություն կազմել նշված անհամապատասխանության մասին և անհապաղ այդ մասին գրավոր տեղյակ պահել նախատինության մարմին, ինչը նրա կողմից չի արվել։ Ելնելով վերոպրյալներից միջնորդում ենք դատարան հրավիրել և որպես վկա հարցակումներ քննիչներ Մադացյանին, Մարտակյանին և Պետրոսյանին։ Ես փոխանցում եմ։ Չէ, մասնավորապես մեր կողմից միջնորդության մեջ նշված իմ կողմից նոր հրապարակված խախտումների, մեղմ ասած խախտումների, իրականում դրանք ակնհայտ կոպիտ անօրինականություններ են, կարելի է ասել նաև, որ նշված խախտումների մի մասը պարունակում են քրեական արարքի տարել, այսինքն քրեորեն հետապնդերի արարքներ են հարգել դատարան։ Մենք ուրեմն միջնորդում ենք նրանց հրավիրել դատարան և հարցակումներ, փորձել պարզաբանումներ ստանալ, ուրեմն նշված խախտումների շուրջ։ Դա առաջինը և նաև մենք կներկայացնենք լրացուցիչի միավորումներ, ինչի համար ես խոսափողը փոխանցեմ պարոն Մարտիրոսյանին։ Ուրեմն քննիչը հարգելի դատարան, Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ դա պաշտոնատար անձ է, որը քրեական գործերը իրականացնում է նախաքննությունից, նախաքննությունը պետք է իրականացվի Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության մասնակցությամբ միջազգային պայմանագրերի իսկ համապատասխան։ Նշված դեպքում մենք ուրեմն հիմնավորեցինք, որ քննիչների կողմից օրենքին համապատասխան նախաքննություն չի կատարվել։ Ընդհակառակը կոնկրետ դեպքերում քննիչները թույլ են տվել քրեական դատավարության օրենսդրությամբ սահմանված նորմերի կարգի կոպիտ խախտումներ, ինչի արդյունքում քրեական գործով ճշմարտության բացահայտումը ուրեմն փակուղային վիճակում արվել։ Ուրեմն նշված բոլոր հարցերի շուրջ ես գտնում եմ, որ քննիչները պետք է հրավիրվեն դատարան, պետք է իրանցից ստորագրություն վերցվի, իրանք պետք է նախազգուշացվեն ակնհայտ սուտ ցուցմունք տալու կամ ցուցմունք տալուց խուսափելու համար նախատեսված պատասխանատվության մասին և պետք է պատասխանեն դատավարության մասնակիցների հարցերին։ Որպես վկա հրավիրելու մասին ես հիմնավորում բերեմ, քրեական դատավարության օրենսգիրքը նախատեսում է, որ որպես վկա չեն կարող հրավիրվել և հարցակումնվել մի շատ անձինք, որոնց թվում նաև քննիչներ։ Ուրեմն ես հայտարարում եմ, որ նշված նորմը ուղղակիորեն հակասում է մարդու իրավունքների և հիմնարարդարությունների մասին Եվրոպական կոնվենցիայի 6-րդ հոդվածին, ուրեմն որում օգտագործված վկա հասկացությունը համաձայն Եվրոպական դատարանի նախաձեռնական իրավունքին ունի ինքնավար նշանակություն և որպես վկա կարող է կանչվել և հարցակումնվել ցանկացած անձ, ով կարող է դատարանի ենթադրաբար հայտնել գործի համար նշանակություն ունեցող փաստեր և հանգամանքներ։ Այդ իմաստով Եվրոպական դատարանի բազմաթիվ վճիռներում արձանագրել է, որ որպես վկա կարող են կանչվել և հարցակումնվել քննիչը, հետաքննության մարմինը, ոստիկանության աշխատակիցը, փորձագետը, նույնիսկ դատախազը, նույնիսկ մեղադրող։ Ուրեմն
Էսա իմ պատասխանը։ Ինչ արձեր իշտում, էլի պատասխանը։ Ես նրացն եմ առաջության։ Ես չեմ կարող անում պատասխանը։ Պարոն Մարտիրոս։ Հարգելի նախարար։ Ինչնորդության վերաբերյալ Մարտիրոսյան ուզում եմ ձեզ։ Այսօր մենք պետք է գործով արձենք, թե արդյոք Արտակ Նազարյանի ինքնասպանություն են գործել, թե Արտակ Նազարյանի սպանել։ Մեզ համար դա միանշանակ է Արտակ Նազարյանի սպանել։ Դու կարծում ես ինչու պետք է հրավիրվի պարոն Մադաչյանը։ Պարոն Մադաչյանը, բոլորը մեկ արդեն ինչու։ Պարոն Մադաչյանը իրեն ապացույց է ճանաչել Արտակ Նազարյանի ինքնաձիգը և Պարկուճ 78-09 համարի։ Եվ ուղարկել փորձագետին, սակայն փորձագետին մոտ պարզվել է, որ Պարկուճը 60-78 համարի։ Նշանակում է, եւ փորձագետը միաժամանակ ասում է 60-78 համարի Պարկուճը գրակված է Նազարյանի զենքի։ Իսկ մեզի հետաքրքիր է, թե ում զենքից է գրակված 60-78 համարի Պարկուճը։ Մեզ հետաքրքիր է, թե որ զենքից է գրակված 78-79 համարի Պարկուճը։ Այսինքն որ զենքով են սպանել։ Մի քանի ծեր բանալի։ Չէ, ասում ես սխալ ես ասում դու։ Մի քանի 78-79 համարի Պարկուճի մասին ասում։ Ուրեմն մի քաղաք, դու ձեր առանցի կարձագանք եք, թողեք ներկայացնեմ։ Իրոքը, իրոքը։ Շատարը դեր է։ Ես նախորդ անգամ եմ, երբ որ մեղադրող Հարություն Հարությունյանը բարձաբանումներ տվեց այս հարցի շուրջ, ես խնդրեցի ձեզ, միշտ օրտեցի, որպեսզի Հարություն Հարությունյանը ներկայացնի դատարանի իր ծառայական կմիտան արդյունքները։ Հիմա նույնն է, միշտ օրտում եմ մեղադրողին, թող ներկայացնի քննությունը կատարել։ Մենք խոսում ենք ուղղակի ուրիշ միջնորդությունից։ Մի փոքր եմ, միշտ էլի որպես վկա ներգրավելու միջնորդության շուրջ ենք խոսում, ուրիշ այլ բաներից մի խոսում։ Այո, մենք բուժող կողմը ցանկանում ենք պարզել, թե որ զենքով է սպանվել Արտակ Նազարյանը, որ Պարկուճի համարի Պարկուճը, որը նա ոչնչացրել է, որ զենքից է կրակված եղել, մենք առայսօր չգիտենք։ Քննիչը ասում է, որ ձեզ ուղարկած գրությունում, դատարանի ուղարկած գրությունում ասում է 28-07-2010 թիվ արձանագրված տեղազրության արձանագրությունը իրականում տեղի ունեցել 27-ին, նույն ամտալվան, նույն ամսի 27-ին, բայց եկեք տեսնենք, Արտակ Հայտի Հովանիսյանը հարցաքննվեց և ասեց, ես ընդերակայք չեմ եղել, ես Պարկուճ չեմ տեսել, ես որևէ փաստաթուղթ չեմ ստորագրել, չեմ մասնակցել ես այդ տեղազրության կոչված չարաբաստիկ տեղազրության։ Հիմա մենք ո՞ւմ հավատանք, ՎԿ-ին, թե քննիչին։ Մենք չպարզենք, թե ինչ է տեղի ունեցել, ինչա կազմվել այս կեղծ արձանագրությունը։ Իսկ եթե կեղծ չի, ՎԿ-ն ասում ցուցում տվել, երկեք պատասխանատվության ենթարկեք, ՎԿ-ի տեղազրության արձանագրությունից սկսում են մի շարք անօրինականություններ, սկիզբ են առնում մի շարք անօրինականություններ, իսկ այս հարցի հետ կապված մենք ոչ մի կոնկրետ փաստ չունենք, սա սուտ ու կեղծ է։ Նույնը վերադառնում ենք Լևոն Պետրոսյան, քննիչ Լևոն Պետրոսյանի։ Պարոն Պետրոսյան, դու կատարել եք պաշտոնական դիրքի չարաշահում, պաշտոնական կեղծի իմիտացիա եք ստեղծել, թե իբրև հայտնաբերել եք արնանման հետքեր, ուր այդ հետքերը բերեք տեսնենք, ինչու փորձագետին չեք ուղարկել, ով է ձեզ թույլ տվել նման անօրինականություն կատարել, եթե օրինականը, պարզենք օրինականը, թողեք տեսել գնա։ Մարգարյան, քնիչ Մարգարյան, կատարելա զննում զենքի, ամդրելա զենքի զննում, իրականում կատարելա ձգաբանական փորձագետություն, որի իրավասությունը չուներ և զննում, որը նա նման պայմաններում, նույնիսկ եթե փորձագետ ձգաբան լիներ, չէր կարող կատարել։ Գործով առաջին քննիչը եղել է Մադաչյանը։ Բա մենք չպարզենք, թե ով է Արտակ Նազարյանին ծեծել, ովքեր են ծեծել, խոշտանգել վեճ ժամարը։ Եթե դատարան ունի այդ հարցի պատասխանը,
կտրում ենք տալ, մենք էլ չենք շարտակի, չենք էլ կանչի։ Ով է Վարդյանն առաջ սպանությունից խոշտանգել Արտակ Նազարյանին։ Սրանք են հարցերն են, որ դեր կարևոր են։ Առանց այս հարցերի պատասխան տալու մենք ոչինչ չենք կարողանալ։ Կատարվել է հանցագործություն, նորից եմ ասում, եւ եթե կարող ենք քնիշները ինչ որ կերպ արդարացնել իրենց գործողությունները, ես ուրախ կլինեմ։ Այդ իսկ պատճառով խիստ անհրաժեշտ է նրանց այստեղ գալը եւ ծուցմունք տալը։ Գուցե նրանք պարզաբանումներ տան եւ մենք հասկանանք, որ նրանց կատարածը հանցագործություն չի, իրոք թուրիմացությունը, թուրիմացաբար ոչնչացվել է պարկուճը, փոխվել է օրը, թուրիմացաբար ընդերակայի ճանաչվել անձը, որը ընդերակայի իրեն չի ճանաչում, թուրիմացաբար եւ զարգայելի անվերջ շարունակել, եթե ցանկանում եք, ես շարունակել, եթե համարում եք, որ իմ հիմնավորումները բավարար են, ես բավարարել եմ իմ ասածը։ Իհարկե կներկայացնեմ։ Քնիչ Մադաջյանը գործում իբր քննություն է կատարել Արտակ Նազարյանի օգտագործած խմիչքի վերաբերյալ։ Դուք ձեր հիմնավորումները չարադրեք քննիչներին դատարան պահանջելու անհրաժեշտությունի ձեռնելով, իսկ եթե գործողություններ են կատարվել, որոնք դուք համոզված եք, ունեք ապացույցներ, որ նրանք հանցագործներ են, հանցագործություններ են կատարել, դա դրանտեղը այստեղ չէ, դուք կարող եք համապատասխան միջնորդություն ներկայացնել իրավասում արմիններին, որոնք համապատասխան քննություն անեն, եւ եթե հարգարժան նախագահ, հարգարժան նախագահ, անընդհատ առանց դատավի ճշտի, առանց օրենքի մի բանի հանցագործներ, հանցագործություններ, շնորհակալություն, կրկնում եմ, հանցագործներ եւ հանցագործություններ։ Դուք շատ լավ ասացիք, միջնորդություն ներկայացնել իրավասում արմիններին։ Ձեզ տեղեկացնեմ, չնայած դուք առանձին ձեր գիտեք, որ մենք ուղարկել ենք 4 հայտարարություն հանցագործության մասին իրավասում արմիններին, ՀՀ գլխավոր դատախազը, ՀՀ գլխավոր դատախազը մեր հայտարարությունները ուղարկել է Զին դատախազին, Զին դատախազը ուղարկել է ձեզ, այդ հայտարարությունները գտնվում են ձեր մոտ։ Եթե դուք եք իրավասում արմինը, այն ինչպես եք հայտարում, որ մենք ուղարկենք իրավասում արմինների։ Եթե ձեզ են հայտարարել, եթե դա սխալ էր ասացած, դուք պետք է կոպիտ ասած շպրտեիք, ասեիք, գնացեք ինչ որ արել եք, դրատակից են, դուրս եկեք, պատասխանը տվեք, ինձ ինչու եք ուղարկել։ Հիմա մենք առաջարկում ենք հարցակներ քննիչներին պարզելու համար, կա արդյոք նրանց գործողություններով հանցագազ իրականում, թե չկա։ Դուք համամիտ եք իմ հետ, հարգելի նախագահով։ Ուրեմն շարունակում եմ, շարունակում եմ։ Նախորդիստին էլ ասացի այն մասին, որ չի պարզվել, թե որտեղ և ում հետ է Արտակ Նազարյանը օգտագործել մեծ քանակությամբ խմիչ։ Գործով ապացուցվել է, որ Արտակ Նազարյանը մարտական ենակետի չի հեռացել։ Քնիչ ապացուցել է, որ Արտակ Նազարյանը չի գնացել խանութ խմիչ չի առել, բայց դատապաշտկեն նրա այլան մեջ հայտնաբերել է Միջին Աշյանի հարվածություն, նրա մոտ հայտնաբերել է Միջին Աշյանի հարվածություն։ Հիմա գործով անցող վկաներից միայն երեքին է հարցակներ քննիչ այս խնդրով, թե արդյոք տեսել են նրան հարված Արտակ Նազարյանին կամ խմելիս, վերջիններս ասել են, որ մեր մոտ չեն խմում, չեն հարկում, Արտակ Նազարյանը չեր կարող հարված լինել։ Այսինքն Մադաջյանը վկաներին դարձնում է լրացուցիչ փորձագետներ, որոնք ավելի բարձր են կանգնած իրական փորձագետ Ադամյանը, եւ որոնք որ միանշանակ կտրուկ կատեգորիկ ձևով հայտարարում են Արտակ Նազարյանը խմած չի եղել։ Այսինքն փորձագետը տվել է հանցավոր եզրակացություն։ Մենք ուրեմն պետք է պարոն Մադաջյանին հարցակներ պարզենք, թե կասկածում են արդյոք փորձագետի վրա։ Եթե կասկածում են, ինչու չի հարցակներ, ինչու նրա հանդեպ քրեական գործ չի արել, եթե ոչ, ինչու է գործով անցնող 10 վկաներից միայն երեքին, նույն երեքին իրեն շատ նվիրված վկաներին հարցակներ, Հայկ Հովանիսյանին, երկրորդը,
Արտակ Հովանիսյանի, Արդուր Մկրտչյանի և Գարեգին Սահակյանի, որոնք չեն տեսել Արտակ Նազարյանի խմելիս կամ խմած։ Շարունակում եմ Քննիչ Մալդասյանը, արտագնելով վկաներին, նույն երեք վկաներին, հարցնում է, դուք արդյոք տեսել եք Արտակ Նազարյանի դեմքին կապտուկները։ Այսպիսով նա անուղակիորեն ցույց է տալիս, որ կռիվը, խոշտանգումը, ծեծը տեղի ունեցել ոչ թե 62 հենակետում, այլ ինչ-որ անհայտ վայրում, և զինվորները չէին կարող տեսնել ծեծը, կռիվը, դրան ուղեկից հայրենիքները և այլն, որոնք տևել են դատելով մարմնական վնասվածներից ժամեր, չէին կարող տեսնել, նրանք միայն պետք է պատահականորեն տեսնեին Արտակ Նազարյանի դեմքի կապտուկներ։ Հարցը տրված է ոչ կորեկտ, հարցը տրված է այսպես ասում ուղղորդով, խուսափողած, և պատասխաններ նույն ձևի խուսափողական է և ոչինչ չասող։ Այսպիսով հարց եմ տալիս, իրավունք ուներ Լևոն Պետրոսյանը քննիչ, գործ ուղարկել դատարան առանց պարզելու, թե ով է սպանել Արտակ Նազարյանը, ով է ծեծել խոշտանգել Արտակ Նազարյանի դեպքից վայրկյաններ առաջ, ով է ծեծել խոշտանգել Արտակ Նազարյանի դեպքից վեճյամ առաջ։ Ես անտակ պետք է կրկնվեմ այս հարցերը տալով, որտեղ առանց այս հարցերի պատասխանը ստանալու ոչ քննիչները, ոչ գործը հսկող Հարություն Հարությունյանը իրավունք չունեն քրեական գործը ուղարկել դատարան։ Ես ուզում եմ նաև պարզեմ քննիչի հարցականությամբ, թե ինչու է նա գործը հանդարտ ժամկետը գործի երկարաձգել նախագահության ժամկետը, միայն խմիչքի հետ կապված հարցը պարզելու նպատակով, և ինչու չի ցանկացել և չի քննել ծեծի ու խոշտանգումների երկու դրվագները։ Հարգելի նախագահ, դուք բավարարված եք։ Եթե ունեք, ես բավարարային ծամար։ Դու բավարարել եք։ Լիոմ եմ։ Սպարվել ձեզ ունեք։ Չի սպարվել, ես բավարարել եք։ Չի սպարվել, ես հանկություն չունեմ սպարնակելու։ Չէ, եթե ներ հիմնավորումներ ունեք, բանջելու հետ կապ կաշարնակ։ Ես նորից ե� Հապանաբար ինքը ստորագրել եմ միջնորդության տակ և համանալությանք։ Այո, ունեմ, հարգելի դատարան, դուք հարցնում եք, թե ինչով է կարևոր այս վկաներին դատակոչել դատարան։ Ես էլ եմ կարծում, որ պատասխանը հնչեց հենց այն հաստերի մեջ, որոնք շարադրված են, և այն հիմնավորումների մեջ, որ պարոն Մարտիրոսյան բերեց։ Մի քանի լրացուցիչ փաստ և հիմնավորում, թե ինչով է կարևոր քննիչների ներկայանալու դատարան։ Ես ընտրում եմ ամեն մեկին առանց։ Այո, ամեն մեկին առանցին հիմա կասեմ, մի բարձեմ։ Ուրեմն, նախաստել, որ դատաքննության ընթացքում մենք բախվեցինք բազմաթիվ հակասությունների, որոնք ակնհայտորեն առկա են վկաների ցուցմունքների և քննիչների կազմած փաստաթղթերի միջև, ակնհայտորեն առկա են հենց բուն փաստաթղթերի միջև, քննությունը թերի է կատարվել շատ հարցերում, և որպեսզի մենք այս պարզաբանումները ստանանք ու հասկանանք, թե որտեղից են ծագում այս հակասությունները, և ինչու, ինչպես պարոն Մարտիրոսյանը նշեց, որոշ փորձաքննություններ իսպառ անտեսվել են և քննություն չի կատարվել, թե օրինակ 6 ժամ առաջ ով է բռնություն կիրառել և որս նկատմամբ, կամ ովքեր են ներկա գտնվել սպանության պահին, գրակոցի պահին, և ինչու են նրանք հակցում, որ ներկա են գտնվել, եթե դա իսկապես ինքնասպանություն է եղել, կամ թե դուք անկախ նրա այս դա ինքնասպանություն է եղել, թե ոչ, մարդիկ գրակոցի պահին ներկա են գտնվել և հակցում են։ Այս
հարցերի շուրջ քննություն չի կատարվել։ Ես հիմա առանցին անդրադառնամ նրանցից յուրաքանչյուրին, որպեսզի հուսամ դրանով գոնե կփառատեմ ձեր օրինակ Հայկ Մարտարյանի դեպքում, հա, արդեն ասած, որ նա տեղում կատարել է սեփական գիտելիքներին ապավինելով կատարել է զենքի զննություն եւ ըստ էության կատարվել է զենքի արտաքին զննություն, միայն մրի արտաքին նկատելի, եթե չեմ սխալվում, այո, մրի նկատելի հետքեր չլինելու պարագայում եզրակացրել է, որ հենակետի զենքերը չեն, որ կրակել են Արտակ Նազարյանի վրա։ Իհարկե չի բացառվում, որ հենակետից դուրս են եղել այդ զենքերը եւ հենակետից դուրս է եղել մարդասպան, այսինքն եղել է մեկը, որ անձնակազմի անդամ չի այլ եկել է դրսից, ավելին մի քանիսը, բայց այս ուղղությամբ նույնպես քննիչները քննություն չեն կատարել եւ սա վերաբերում է ոչ միայն Հայկ Մարտարյանին, ոչ միայն Սարգիս Մադաթյանին, այլև Լևոն Պետրոսյանին, որովհետեւ նրանք բոլորը նույն գործով են զբաղված եղել, պետք է պարզաբանեն, թե ինչու իրենք չեն ուզել քննություն կատարել այս հարցերի վերաբերյալ եւ ինչու են բավարարվել ընդհանրապես իրենց կներեք վերստնայնագործական կամ ոչ պրոֆեսիոնալ մակարդակի զննումներով եւ չեն դիմել փորձագետների աջակցությանը, այլ փորձագետների եզրակացությանը։ Հաջորդը Սարգիս Մադաթյանը, հա, Սարգիս Մադաթյանի մասին այստեղ շատ խոսվեց։ Մադաթյանը ես նույնպես ինքնուրույն ներկայացրեցի, թե Սարգիս Մադաթյանը ինչպես էր վարում ամբողջ քննությունը եւ դուք եւ իմ մոր ցուցմունքներում էլ հնչվեց Սարգիս Մադաթյանի վարքի մասին, թե ինչպիսի խախտումներով ու անօրինական վարքեր նա դրսևորում այս քննությունը վարելու ընթացքում, եւ կարծում եմ, որ Մադաթյան ներկա գտնվելով դատարան կարող է պարզաբանել իր վարքերի, իր վարքի ընդհանրապես իր վարած քննության որակի մոտիվները, իր շահագրգռությունը այդտեղ, իր տեղական իջևանյան ավանդական կապերը զինծառայողների հետ ունի կամ չունի, դա մարդը կարող է գալ եւ ինքը ներկայացնել, թե ինչով է զբաղված եղել։ Մենք ասացինք, որ այսինքն ինքը մեր տանը ասել էր, Սարգիս Մադաթյան մեր տանը ասել էր, որ ձեռնոց չի կրել եւ մեր ձեռքերով է ձեռքվել ավտոմատին, բայց ավտոմատի վրայից մատնահետքերը վերացել են, անհետացել են, այսինքն ինչպես արդեն միջնորդության մեջ ասացին, հենց նախաքննական մարմինն է վերացրել այդ մատնահետքերը։ Ինչ այլոց հիմա ու մի փոքր հետո ինչ որ ասում եմ, երկու ասածս հիմնավորում է ոչ միայն Մադաթյանին, այլև Պետրոսյանին հրավիրելու, դատարան հրավիրելու անհրաժեշտությունը, որովհետև մեզ համար պարզ չի նրանցից որ մեկն է օրինակ կեղծել լուսանկար կամ ստեղծել լուսանկար, որը ցույց է տալիս, թե ցելոֆանով պատած ձեռնոցներ են բռնել ավտոմատը։ Դա կամ արել է Սարգիս Մադաթյանը գործը փոխանցելիս Պետրոսյանին, կամ Պետրոսյան դա արել է Մադաթյանից գործը ստանալուց հետո։ Այսինքն այս հանգամանքը պարզելու համար երկուսն էլ պետք է հրավիրվեն դատարան ու պետք է հասկանանք ինչ ինչոց է։ Հաջորդը գլխարկը, ինչպես ասացի, որ մենք տեսանք, որ գլխարկի վրա արյան հետքեր չկան, դեռևս օգոստոս ամսին, հա, 2010 թվականի, բայց մենք տարի հետո երբ գործը մեզ հանձնվեց եւ երբ մեզ ցույց տվեցին իրավապահությունները, գլխարկը արյան մեջ էր թաթախված։ Դարձյալ Լևոն Պետրոսյանը եւ Սարգիս Մադաթյան պետք է հրավիրեն դատարան, որպեսզի պարզաբանեն, թե իրենցից ո՞ր մեկն է այդ գլխարկը թաթախել արյան մեջ։ Լևոն Պետրոսյանը նաև պետք է պատասխանա այն հարցի մասին, թե ինչպես է ստացվել, որ Ռաֆայել Ավոյանը իրեն պատմել է մեկ բան, իսկ ինքը դրի առել նրանից մեկ ուրիշ բան։
Rafael Egoyan-ը վկա։ Egoyan-ը։ Այո, որը ինչպես հիշում եք, ներկայացավ դատարան, լսեց իր նախաքննական ցուցմունքը եւ հրաժարվեց այդ նախաքննական ցուցմունքից, նույնիսկ ապշելով զարմանալով, որ գրված է մի բան, որը ինքը բնավ չի ասել։ Այսինքն քննիչներին դատարան հրավիրելու բավական շատ փաստեր կան։ Եվ դրա պարզաբանումների կարիքը կա, որպեսզի բացահայտեն գործի հանգամանքները, որպեսզի մենք կարողանանք գնահատել հետազոտված ապացույցների եւ իրեն ապացույցների ապացույցողական նշանակությունը, այո, արժանահավատությունը, որովհետեւ եթե դոխարը թաթախվել է արյան մեջ, այն չի կարող ունենալ արժանահավատ ապացույց կամ եթե արյան նմուշներ չեն վերցվել, բայց հայտարարում է, որ ժայռապետորի մոտ կան առնարման հետքեր, չի կարող ժայռապետորը համարվել դեպքի վայր եւ չի կարող այդ հայտարարությունը ունենալ ապացուցողական նշանակություն։ Այսինքն մենք ապացույցների արժանահավատությունը գնահատելու համար կարիք ունենք լսելու քննիչներին, լսելու նրանց պարզաբանումները, հնարավոր է, որ նույնիսկ նրանց պարզաբանումների մեջ ի հայտ կան հակասություններ, եւ այդ հակասությունները նույնպես պետք է գնահատվեն։ Բացի նշվածները, բնականաբար ունենք կոնկրետ քննիչների դեպքում Konkret Եվ մեր տրամադրության տակ եղած քրեական գործի նյութերի լուսապատճեններում ուրեմն տարբերություն կա։ Այսինքն պատճենը ինչի ոչ փաստապես։ Ես հիմա այս բանը չեմ մտաբերում, բայց բնականաբար այդ արտիկը հայտարարություն արեցին։ Երբ որ Մեղադրող Հարությունյանը մենք կարող ենք բան անել, դատական միստի ձայնագրանքը լսենք եւ այս բանին չեմ հիշում։ Չէ, բայց այդ արդեն իհարկե հայտարարություն է, հա, դա չվիճակվի Մեղադրողի կողմից։ Այսինքն պատճենները մեզ տրամադրելուց հետո բնօրինակի մեջ փոփոխություն է։ Հիմա խոսում եք իմաստի մասին, որը դուք չեք իմանում, ես ասեմ չեմ հիշում։ Երբ որ քննիչ եք ժամանակ, ես մի լրացում անեմ, ընդամենը մի լրացում։ Դատարանը իմ հավոսմամբ հայտնվել է Բաքու։ Եթե Արտակ Նազարյանը ձեր հավոսումները դատարանի նկատմամբ մի տարածեք, դատարանը կորոշի, հայտնվել է ինչու՞։ Եթե դատարանը դիտի, որ դա Բաքուի չի, կներեք, բայց դա կլինի հանտրամաբանակը։ Եթե Արտակ Նազարյանը ուներ 120 փամփուշտ եւ Բարությունից հետո էլ ունի 120 փամփուշտ, ինչպես կարող է նա ինքնազբանություն գործել։ Սա հակուային հարց է, որի պատասխանը կարող են դա միայն այն հանճարեղ քնիչները, որոնք են մորանուք որ այդ մասին մի անգամ եւս մի քանի օգտարացեք։ Օկե։ Դուք դա դասում եք լրացրեք հիմնավորը։ Ես ասում եմ այդ լրացումները վերջ չունեն։ Ես եմ ուրեմն մի հատ դեպքն ա, որ ձեզ անսահման ժամանակ եմ տրամադրում Եբոլ գնիշները կան հարող խերով, մենք իրենց հարցերը տան, ուծը մեզ Ինչ չեմ ուզում ասել։ Չէ,
Ես մի հարց եմ առաջ դարձնում, որպեսզի քննություն չանձնանա, նաև
Ուզում Շուշանյանից սկսել։ Ձեր ներկայացրած միջնորդությունը դիտել ըստեղականության էական չի։ Չէ։ Այն հետ է արդյունքը։ Ըստ հերթականության, այսինքն էական է, որովհետև միջնորդությունը քննության առնելուց հետո, եթե միջնորդությունը բավարարվի, բնականաբար բոլոր քննիչների նույնը չեն գրավել։ Բնական է, չի ասում։ Դրա համար նաև ես ձեզ ես գիտեմ ասում եմ, ըստ ըստ միջնորդության դիտել նա հերթականություն։ Այո։ Եվ այն հետ է, այն է դառնում եւս։ Տեղադրությամբ որը մասնակից է դարձել, տեղադրությունը կարելի է քիչ չմտածել։ Ես քննիչ մտածանից հարցերը կուզեմ այս պարտավորներ։ Ռուսու մարտական հենակետի անձնակազմը տվյալ օրն ինչ կարգապահական խախտում կատարեց։ Եթե ռուսու մարտական հենակետի անձնակազմը առաջին համարից մինչև վերջին համարը կարգապահական խախտում կատարեց, ապա ով արձանագրեց այդ ֆակտումը։ Զինվորականից վերադաս ստայական կազմի կողմից կարգադրությամբ ամբողջ անձնակազմը ամբողջ անձնակազմը տեղափոխվեց Ղարաբաղ։ Դրանք հարցեր են, որ պետք է պարզաբանեն միայն քննիչների միջև։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մյուս փաստաբան Վասալյանը անհասկանալի անհրաժեշտ է պատասխանել նաև դժողի իրավահաջորդի
Եվ նրան ներկայացուցիչների կողմից առաջարկված հարցերի, որոնք ներկայացնում են ստորին։ Այսինքն, Ողջամիտ ամեն ինչ համոզում կա, որ Անգելի Քրմնիչը երկու ոչինչ է կարծում, մեկը քաղաքացի, մեկն է բարբադրված դժվարացնի առաջարկի եւ ներկայացուցիչի, որի պատասխանը վերաբերում է եթե են չասը, ավելի ասը, թիվ 1986-13 ու հիմնավորել է, որով է Հարգելի դատարան իմ պաշտպանները ստաց է իմ կողքերի։ Վահագն Հայրապետյանի կողքից արկած Նազարյանի հեղինակության, պատվի ու արժանապատվության պատվության դատակրության ժամանակ ունալի չէ ստացել։ Նվաստացման գործողությունների իրարած բռնությունների Նազարյանի իսկ ինքնասպանության միջև պահակային պատճառը։ Սա դիազորությունների միջև բայց սրա ինքը հանդիսացել է այս որոշումը, որը մենք ձեռքի տակ ունենք, չի։ Հետևաբար քննումը կորելու։ Եվ նաև ինչ է ասում, որտեղ է գտնվում Հարգելի Քրմնիչի գրած 0-04-15-ը։ Մեկը հինգին ապակրի մելի սիրա, սիչ, գործոններ, մուրդ,
դա զնդության պարզելը և ամրագրելը առանձնակի բարդություն չի ներկայացնում։ Եվ այս առումով ցանկություն ունեմ և կարծում եմ անհրաժեշտ նշել, որ դրական դատավարության օրենքի 108 հոդվածով հստակ նշված են այն հանգամանքները, այն ապացույցները, որոնք պետք է հիմնվեն բացառապես փորձակնության եզրակացության վրա։ Եվ արգասիքների հայտնաբերում, դրակոցի հետքերի հայտնաբերում այդ ցուցակում չկա։ Ինչ վերաբերում է դիակի վրա արձանագրված դատաբժշկական փորձակնության արգասոլված մնացածները, ապա դատաքննության, ինչպես նաև նախաքննության ընթացքում մենք հարցաքննեցինք և լսեցինք բազմաթիվ վկաների, որոնք բազմաթիվ էպիզոդներով նկարագրում էին արտակնազարային նկատմամբ բռնությունը, ինչի արդյունքում էլ հնարավոր է բոլոր նկարագրված մարմնական վնասվածքների առաջացումը։ Դրանցից որևէ մեկի առաջացման վերաբերյալ անվաստանալներից որևէ մեկին առանձին մեղադրանքի ցավալ չի ներկայացվել։ Ուստի ես մասով ևս անիմ եմ նշանակությունը։ Ասմինին ծեցել են, ծամեցին մնասվածքը առաջացել։ Կամ դիտողությունը է, բացարձակապես ստեղծվում են բոլոր փաստերը գործի։ Մեր դիտողությունը նշանակի մոտ և արտահայտ պատասխանները տալով անցնում են, պարզապես երկու առաջ տողան։ Ինչու էր ապրելում է Մարտակնազարյանի տապատին տալուարի վրա, այլ ներկեր չհայտնաբերելուն, ապա լուսանկարները փոխելու մոտ որ արյունի ասել է այլ ուղղությամբ, չի բացառվում, որ տապատի վրա իսկապես չլիներ արյունը։ Ինչ վերաբերում է նույն ռեժիմին առնչվող ուժողությունների հայտարարության այն մասին, որ չկա արյուն ծամուցում և դիակապովում։ Քանի անգամ ես դիտողություն ապա դա դատաբժշկին օգնելու ենթակա հարց է, որ ինձ թվում է այդ առումով կարելի է բավարարելու ինչ-որությունը և փորձագետից բազմաբանումներ անջել, թե ինչպես է դա հնարավոր։ Արդյունք վերադարձ ներնիշների վերաբերյալ ինչ-որ փորձագետից։ Ես էլ ես եմ ասում, որ քննիչների վերաբերյալ հարց չէր կար, որ բարձրացվեց քննիչների Գործողությունների իրավունքը ցնել են, առնվել են,
համալի պարկուճի վերաբերյալ, սակամ բացելով պատետ այնտեղ հայտնաբերում է Y համալի պարկուճ, ուրեմն նա պարտավոր է, Ա, արդյունագրություն կազմել սույն անհամապատասխանության
վերաբերյալ կամ կասեցնե փորձակերպությունը միջև այդ արդի բխումա հիմա ես կասեմ փորձագետ արտադրումա որ ինքը ստացել է այլ մարկուկ եւ կատարելով ձգաբանական փորձակերպություն հետաուղարկում եզրակացություն քմիչը նայմա չի տեսնում որ իր բարձուճը փոխվել է որ դա իր ուղարկածը չի նա ինչ անում դրա հետ կապված մենք չենք դեպի այդ հարցին անդրադարձել եմ ներերություն արդենի նախագահը դուք չեք նույնին անդրադարձել չեմ անդրադառնում ասում եմ այլան առնանման հետքերի ասել եք ներերություն մեգադրովի նրա ասածը որ քմիչը օրենքով է կատարել տեղազնությունը Հաստատան գորենքո, բայց աննպատակ տեղազնություն, ոչինչ չասող, միայն փաստով, տեղ ձևով փաստով դեպի վայրը շարունակենք։ Ավարտեցիք։ Ոչ իհարկե ոչ։ Ձպաբանաբան փորձագրություն։ Ուրեմն ալգերի մեղադրողը դիտում է որ քնիշ Մարգարյանը ճիշտ է վարվել կատարել է փորձարարություն բարձելու համար զենքից կերակված տեղով։ Դրա համար նա ստուգել է զենքի հողաբերանին կամուր, թե որ, իսկ հարցնում եմ դատարանին, միտե մարդասպանը, որը ոչ թե Լևոն Պետրոսյանի ման ամիսը մեկ, այլ ամեն օր, ամեն ժամ ես տեսնում զենքը, ամեն օր զենքը նարածեցնում է, միտե մարդասպանը չեր տրահում, այն մարդասպանը, որ ամեն օր զենքը մաքրում է, գիտեր, որ մաքրելա պետք, չեր տրահում, որ սպանությունից հետո Արիկնի ես հողաբերանը սրբեմ, որ Մարգարյանը չգա, մուրջ հայտնաբերի ձեր։ Նույնի կրկնության եք։ Նույնի կրկնություն չի, սա լրիվ այլ բան է ներծածում։ Չէ, մեղադրողի ասելով, մարդասպանը շատ բթամիտ է, իսկ քնիչը շատ խելացի է։ Մեղադրողը Արգերի բարոն Արգիրոսյան, մեղադրողը ձեր ասածների վերաբերյալ ներկայացրեց իր առարկությունները, ու քեր մեղադրողի առարկությունների վերաբերյալ նույն ձեր հին ասածը նոր առարկություններ եմ բերում, ես նոր դիտարկումներ եմ բերում, արյունը հոսել է այլ ուղղությամբ, արյունը չի հոսել այլ ուղղությամբ, Արտակ Նազարյանի արյունը գլխից հոսել է դեպի Վերնաշապիկի թիկունքի հատվածը, դրանից հետո որ ուղղությամբ է հոսել, որ Հյուսարևմտյան, Հարավարևելյան, դրանից հետո պետք է հոսել դեպի Տաբատը, հոսել է, Տաբատի հետին մասը, հոսել է, չի հոսել, բա որ ուղությամբ, այլ ուղությամբ որնա, դա այլ մի թերողներ ուզել, այդ դիտում, մի խոսքով, ես մեղադրողի պատճառաբանություններ համարվում լիովին անհիմը, լիով պայմանավորված այն փաստով, որ նրա գործընկերը, Հարություն Հարությունյանը, համարեցինք անհիմն ավարտեք, հսկող է եղել սույն գործում, և կատարել է մի խում, անօրինականություններ, այդ թվում նաև ձերբակալությունները մենք վկաներ ներգրավելու միջնորդությունից են խոսում, վերջակի։ Ես ավարտեցիք, հայտարարությունը մեկ ժամ ու միջում։ Միջնորդության սահմանը բավականին մեծ է, և ես սահմանված եմ միջնորդությունը չկարողացան։ Հայացնել որոշում կրյապարակ եմ մյուս կատարկանիցքի, դրա համար ուսնան մինչև 2012